Սիրելի հայրենագիտներ, ինչպես խոստացանք անգամ եւս մենք կհանդիպենք այսօր չորեքշաբթի 22 նոյեմբեր 2017-ն է, շատ հատկանշական թվական մնի Ամերիկյան Միացյալ Նահանգներու 28-րդ նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճռի 97-րդ ամյակն է։ Անցյալ շաբաթ օր մենք խոսեցանք հայկական համայնքներու մասին, այսօր նորեն պիտի շարունակեմ այդ ուղությամբ քիչ մը խոսել եւ իհարկե անդրադառնանք այսօրվա արիթին, Ուդրո Ուիլսոնի իրավարար վճռի 97-րդ ամյակին։ Սիրելիներ, մեր դարակիր հայության համայնքներու զավակներ, ձեր մասին գսեն դուք գոյություն չունիք։ Գոյություն չունիք։ Արևմտահայ հայրենը անգումի մեջ է, արդեն վերացված է, համայնքները չգան, ամեն մեկը իր գործերով։ Մենք լավ գիտենք, դուք լավ գիտեք, իրենք լավ գիտեն սողները, որ աս ճշմարտություն չէ։ Դուք գոյություն ունիք, իհարկե ունիք, բոլորը գիտեն, բայց այն ինչ որ իրենց կթույլատրի այդպես ներկայացնել ձեզ եւ մեզ, գերեվա գործունեության մեջ մխրջվելու կամ ընդգրկվելու բագասութեն են գուկա, ինչ գործունեության, ասկային հարցերով, մեր արևմտյան Հայաստանի իրավունքներու պաշտպանության գործերով, քիչ մը եթե հերույ են մեր համայնքի զավակները, հարկելի պատճառներով, հասկանալի պատճառներով, ադի թույլ գուտա, որբեսի ովքեր արևմտյան Հայաստանի անունն իսկ լսել չեն ուզեր, ցավոք սրդի մեջերդին կան հայեր, արիտ գուտան գիրենց ասելու համար, որ հայկական համայնքները գոյություն չունին։ Ուրեմն մենք իհարկե ասելով, որ չէ գոյություն ունենք, ճիշտ չէ, սուտ է, ասե անե չի բավեր։ Արևմտյան Հայաստանի պետական կառույցները արդեն որ լծված են մեր Արևմտյան Հայաստանի իրավունքներու պաշտպանության սրբազան գործի մեջ արդեն 14 տարի է վեր, մենք կպաշտպանենք մեր դարակիր հայության համայնքներու զավակները, քանի որ առաջին հերթին իրենք են դերերը այդ իրավունքներուն, Արևմտյան Հայաստանի իրավունքներուն, եւ միակ իրավասություն ունեցող կողմն են Արևմտյան Հայաստանի իրավունքներու, եւ այդ իրավունքները իրագործվել է հետո Արևմտյան Հայաստան վերադառնալու եւ իրենց երկիրը վերագառուցելու աշխատանքներուն մեջ։ Այսօր 22 նոյեմբեր 2017-ը Ուդրո Ուիլսոնի իրավարար վճռի առիթով տարբեր-տարբեր ելույթներ կունենան նաև անոնք, ովքեր Արևմտյան Հայաստանի մասին լսել չեն ուզեր։ Մեզ չի հետաքրքրեր, ինչ թրթաբաճառներով կամ ինչ ծրագրերը սպասարկելու համար, մեզ չի հետաքրքրեր։ Բայց պետք է մենք իմանանք, նույն իրենք են, ովքեր գսեն հայկական համայնքներ գոյություն չունի, արևմտահայերու համայնքներ գոյություն չունի, ուրեմն այսպես առաջ գերթա երկու կամ երեք տարբեր տեսակ տարածայնություններ ասենք կամ ինչ որ միտքեր առաջ կդարվին եւ կդարածվին, անոնցմեն մեկը, որ արևմտյան Հայաստանի ինչ որ տարածքներ մենք կարող ենք վարձակալության տալ։ Նայեցեք ինչ հետաքրքրական բան, դեր երեք չէ արջի օրը, լույս կտեսնե այսպես կոչված պատմակետ, թիվանակետ, չգիտեմ ինչ, նայեցեք ինչ կսե։ Երկար իհարկե խոսել է հետո իրավարար վճռի մասին, գսե հետևաբար, անգախ այսօրվա դեմոգրաֆիկ վիճակից, Վիլսոնյան իրավարար վճիրն ուժի մեջ է։ Այսինքն տարածքները, որի մասին խոսում ենք, Հայաստանի Հանրապետությանն է։ Մարդիկ են ապրում այնտեղ,
Բայց կարելի է լուծման ձև գտնել։ Այսինքն խնդիր կա, որ մարդիկ ապրում են այնտեղ, լուծման ձև գտնել։ Թող ապրեն, թող վճարեն որոշակի դեղական հարգեր, եկամտահարգ, ըստ իրենց երկրի քաղաքացիության, այսինքն Թուրքիո քաղաքացիության, որն արդեն որպես միջպետական վարձակալության գումար դարեկան կվճարվին Հայաստանի Հանրապետության։ Մենք միջազգային հարաբերությունների մեջ տարածքների վարձակալության այդպիսի դեպքեր բավականին ունենք։ Ամենահայտնին Հոնկոնգն է, արևմտյան Հայաստանը Հոնկոնգի մեջ է, որը բրիտանական գայսրությունը 100 տարվա վարձակալեց և գումար է տալիս։ Ոչ պակաս հայտնի է Գուանտանամոյի տարածքը, Կուբայի Միացյալ Նահանգների կողմից վարձակալված։ Շատերին թվում է Հայաստանն անպայմանորեն իր քերիշխանությունը պիտի հաստատի։ Ոչ, կան միջանկյալ լուծումներ, որոնք նույնպես կարող են հայանպաստ լինել, միաժամանակ ընդունելի դարբերակ դեղում ապրող քրդերի և թուրքերի համար։ Կտեսնեք ընկերներ, կտեսնեք հարազատներ, դուք չգաք, ձեր հողերը վարձակալության գուզեն տալ։ Սա դեսագետներն մեկն է, որ կձրագրվի Արևմտյան Հայաստանի իրավունքներու համար, հաստատել իրավունքները, այո, բայց վարձակալել։ Դուք պատասխանը տվեք։ Իսկ երկրորդ դեսագետը գա, գիտեք ինչ, հայերը, քյուրդերը, թուրքերը, բոլորը թող դեմոկրատ միջավայրի մեջ կամ լավագույնը ֆեդերալ գարքավիճակի մեջ բոլորը ապրին թրքական թրոշի տակ, որոշ տարածքային ինչ-որ ինքնավար ռության իրավունքներով չգիտեմ ինչ։ Այսինքն հայերը, անգամ ևս փնիկ հայերը, հողի դեր հայերը, ցեղասպանված հայերը, աշխարհին լույս, սեր և գիտություն տարածող հայերը դառնան Թուրքիո քաղաքացի ֆեդերալ գարգավիճակի մեջ։ Եվ այստեղ ամենավտանգավորը գիտեք ինչն է, որ ոմանք, որ ափսոս, որ շատ կհարգեի, այսպես կտնեն հարցը, գսեն, գիտեք ինչ, եթե ինչ-որ ներկա Թուրքիո սահմաններու խախտում ոմանք այսօր հայկական գյանքի մեջ գերազեն, որ դեղի ունենա, այսինքն Արևմտյան Հայաստան վերածնվի կամ վերագանքնվի, այդտեղ հրդեհներ դեղի պիտի ունենան, և այդ հրդեհներու զոհը պիտի դառնա մարդկությունը, հայ մարդը, թուրք մարդը, քուրդ մարդը, հանուն մարդկության, այսինքն մենք վազ անցնենք այդ երազներեն։ Այսինքն հանուն մարդկության Արևմտյան Հայաստանը պետք է մոռացվի։ Այս տեսակետն ալ կա։ Եվ ադոր համար մարդկային ինչ-որ պատճառաբանություններ առաջ կդարվին։ Կտեսնեք հարազատներ, երբ որ դուք չգաք ազգային, քաղաքական, միջազգային օրենքով առաջնորդվող գործերում մեջ, կտեսնեք ինչ էր կդարվին ձեր իրավունքներու գլխին։ Ադոր համար Արևմտյան Հայաստանի պետական կառույցները, երբ որ գսե համայնքները շատ կարևոր են մեր իրավունքներու պաշտպանության հարցով, ասի ես էլ գուզենք, որ մենք եթե դեռ չգանկնենք, այնադեն մուգը, գադուն, չգիտեմ ով, կսկսին խաղալ, այդպես, այդ աստիճանի, խաղի կվերածեն մեր իրավունքները, ով գուզե վարձել, մույսը գուզե մարդկային ինչ-որ հերոսի վերածվիլ, և իհարկե, ասոնք անգախ և անհատ ներու ծերնարգած գործը չէ։ Ասոնց եդև կան ուժեր, որ չեն ուզեր Արևմտյան Հայաստանի հարցը
վերստին արձարծվի, որբեսի արևմտյան Հայաստանի ագնհայտ իրավունքները, աչք բադրող իրավունքները, անգամ եւս չծրվի միջազգային օրագարկի սեղանի վրա։ Բոլորնից պիտի լծվինք աշխատելու։ Ժամը եկավ, որ ազգովին մենք սկսենք մեր իրավունքները պաշտպանել, եւ մեր իրավունքները շատ հաստատ են, ուժեղ են։ Այսօր մենք երեգոյան ունենք միջոցառում Ուդրո Ուիլսոնի իրավարար վճռի մասին, այնտեղ արդեն կբացահայտենք ավելի մանրամասն, թե ինչպես ուժի մեջ է Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը եւ ինչպես կարելի է իրականացնել եւ այսօր դարաշրջանի մեջ դեղի ունեցող անցուդ հարցերը եւ զարգացումները այնպիսի տրագան վիճակը ստեղծած են, որ եթե մենք ներգալանք այդ տրագան վիճակը գվերածվի նպաստավոր վիճակի։ Հիմա շատեր պիտի ասեն, լավ մենք ինչ կրնան գնել, գուզենք ընել, բայց չենք կրնար, առնվազն գիտեք ինչ կրնա գնել։ Թարցեք արևմտյան Հայաստանի քաղաքացիներ, կրանցվեցեք, ձեր ինքնությունը պաշտպանեցեք։ Ժամանակի մեզի դվին Նելսոնյան անցնակիր, որը ուներ քաղտագանի գարկավիճակ, աշխարհով մեկ տուն կնա թափարիր, ահա ունիս Նելսոնի անցնակիրը, բարձաբես որ փաստես, որ տուն ցեղասպանտեն է ազատված մեկնես եւ քիչ մը թյուրացնեն քու կյանքդ։ Չէ, սա մեր pedagogan ինքնությունն է։ Մենք իբր հայ արևմտյան Հայաստանի հայեր բարդավոր ենք յուրաքանչյուրս ունենալ այդ pedagogan քաղաքացիությունը։ Այսօր մենք 20,000-ն ավելի քաղաքացիներ արդեն կրանցած ենք։ Երբ այդ 20,000-ը կդառնա 200,000, երբ կդառնա 500,000, արդեն լուրջ հարց կդառնա այն բոլորին համար, ովքեր չեն ուզեր այսօր արևմտյան Հայաստանի մասին իսկ լսել։ Ձեզ սերով ես կթողնեմ, մինչև հաջորդ հանդիպում, սիրելի։